Աշխատողների ազգային կենտրոն միջազգային իրավապաշտպան կազմակերպության ներկայացուցիչ բելգիաբնակ Սարգիս Սիմոնյանը, որն աշխատել է Ryanair ավիաընկերությունում, բացնամակ էր հղել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին և ահազանգել ընկերության հայաստանյան չվերթների հնարավոր վտանգների մասին։ Բացնամակին իր մամուլի ասուլիսի ժամանակ արձագանքել էր Խաղաղացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանը, իսկ դրան հաջորդեց նաև Երևան-Միլան-Երևան առաջին չվերթը Ryanair բյուջետային ընկերության կողմից։ Այս պահին Իրավունք TV-ին տեսակամուրջի միջոցով կապ է հաստատել հենց Սարգիս Սիմոնյանի հետ։ Սարգիս, նախ շնորհակալություն այս տեսակամուրջի հնարավորության համար և միանգամից հղեմ առաջին հարցը։ Խաղաղացիայի կոմիտեի նախագահ նստեյության չերկեց ձեր կողմից բարձրաձայնված մտահոգությունները, բայց նաև նշեց, թե Ryanair-ի հանդեպ բողոքները հիմնականում կոմերցիոն խնդիրների հետ են կապված։ Ինչ կասեք այս մասին։ Նախ և առաջ շնորհակալություն եմ հայտնում, որ այս ռեպորտաժն են կազմակերպում և կարելի ասել սենց։ Հունվարի 13-ին ես էլ հետևեցի այդ կոնֆերենսը Տիկին Ռևազյանի հետ կապված և այդ կոմերցիոն խնդիրը, ինչ-որ նա շեշտեց, դա կարելի ասել, որ սխալ ինֆորմացիա է, որովհետև մարքեթինգի ու կոմերցիոնի մեջ մեծ տարբերություն կա։ Կոմերցիոն դա արդեն վաճառքն է, այսինքն ապրանքի, մարքեթինգը դա նշանակում է միջոց ստեղծել, որպեսզի վաճառել, ի նկատի ունեմ տոմսերը, ի նկատի ունեմ պաթետները։ Նաև այլ կետեր կան, որին ես հավանաբար շատ դժգոհ եմ, որովհետև ասելով աբսուրդություն է դա, և զարմանում ինչն է աբսուրդություն, եթե ես երկու տարի արդեն ջանք եմ տապում ու պայքարում եմ, որպեսի բարձրաձայնել այն վտանգները, ինչը վերաբերյալ Ryanair-ին, և նախատեսել է կոնֆերենսի ժամանակ, որ լրագրողներին ցույց տալ, թե կետարկետ ոնց պետք է տոմսերը զակաստալ և պատետները, և իրերը, և այնը, բայց եկեք սկսենք նրանից, նախ Ryanair-ը իր կայքում չունի հայերեն լեզուն և նաև չունի ռուսերեն լեզուն, զարմանում են, թե հայեր ժողովուրդը ոնց են տոմսեր գնելու։ Իդեպ աբսուրդի մասին, Տաթևիկ Ռևազյանը աբսուրդ էր համարում այն խոսակցությունները, թե 25 րոպեում ծառայությունների իրականացումը ազդում է Ryanair-ի թռիչքային անվտանգության վրա, ինչպես եք վերաբերում դուք դրան։ Կրկին սխալ եմ նայում այս հարցի շուրջ, ինչու, այսինքն սխալ եմ դատում իր պատասխանը ինչու, որովհետև ես 25 րոպեն ինիկատի չունեի օդանավակայում գտնվող security process-ը, ինիկատ ունեի ինքնաթիրի security control-ը, դա նշանակում է, երբ որ ինքնաթիրը վայրեջք է անում և մարդիկ ինքնաթիրից դուրս են գալիս, նախքան հաջորդ տուրիստները ինքնաթիր մտնելը, հարկավոր է 45 րոպե, որպեսի ամեն նստատեղ ստուգվի, ամեն թթվածինի մասկերը ստուգվեն և ապավության հետ կապված բոլոր գործիքները, թե պետքրակը հանգեցնելու կամ թթվածինները, օքսիջենները և այլն, այդ ամեն ստուգումները ի նկատի ունեմ, դռները ստուգվեն և բոլոր մասերը ինքնաթիրի, չէ որ դա է հիմնական պարտականությունը և պատասխանատությունը ստյուարդների, որ ապահովեն ինքնաթիրը և ապահովեն պասաժիրներին։ Ես դա այն նկատուն է, 25 րոպեն շատ քիչ է, որ համ ստուգումները կատարվի, համ նոր պասաժիրներին տեղավորել ինքնաթիրի մեջ։ Հիշեցնեմ նաև մի դեպք, որ մոտակա ամիսներ առաջ էր կատարվել, որ հայ ընտանիք էր, որ Ryanair-ով թռիչք էր կատարել, նա իր կնոջ և երեխաների հետ ինքնաթիրի մեջ էր գտնվում և դեռ հենց նստատեղը չընտրած, արդեն ինքնաթիրը սկսում էր շարժվել։ Գտնում եք դա նորմալ է։ Ինքնաթիր ենք նստում, ոչ թե տաքսի։ Ռևազյանը հաստատեց նաև ձեր այն դիտարկումը, որ 30 եվրո արժողությամբ ավիատոմս չկա։ Եթե անգամ հնարավորություն է լինի 30 եվրոյով տոմս գնել, ապա պետք է շատ ուշադիր լինել, որտեվ սա ընդամենը բուն ավիատոմսի գումարն է, որի ժամանակ կարելի է վերցնել շատ փոքր բեռ։ Բայց չէ՞ որ ամիսներ շարունակ թմբկահարվում էր, որ այժմ տոմսով մարդիկ գնալու են ու գան Եվրոպա։ Այո, հենց ցավալին հետ է, որ ամիսներ առաջ ես դաժը միջև պարլամենտ էր հասել, որ շեշտում ենք 30 եվրով տոմս կարող էլ գնել, դա կեղծ ինֆորմացիա է։ Եվ ցավում եմ, որ նման հարցերը ավելին մոտիկից չեն ուսումնասիրվում և չեն կարողանում բոլոր ինֆորմացիաներին տիրապետել, որ հստակ ինֆորմացիա կարողանալ ժողովրդին փոխանցել, որովհետև ժողովուրդը շատ կարճ ժամանակում կբացահայտի, որ դա կեղծ ինֆորմացիա է։ Եվ այո, երբեք չի լինի այդ 30 եվրանոց տոմսը։
Երբեք ասելով, այո, կլինի, եթե որ 30 եվրո զուտ մենակ 4 տոմսը վեկալվի, սակայն նստելատեղ չընտրվի, բայց նստելատեղ չընտրելով շատ հավանաբար հնարավորա որ ուշացման պատճառով ինքնաթիռի մեջ էլ տեղ չլինի նստելու։ Դա էլ է դեպք եղել, որ պասաժիրները տեղ չի եղել նստելու։ Ստիփաց հաջորդ թրիչկին են մնաց սпасել, որ հաջորդ թրիչկը լինի, որ նոր կարողանան իրենք տեղ ունենան նստելու։ Քաղաքավարության կոմիտեի նախագահը հենց այդ մասին էր բարձրաձայնում, ասելով, թե շատ պատրաստված պետք է գնալ օդանավակայան, որպեսզի սյուրպրիզներ չլինեն։ Նա նկատի ուներ այն, որ Ryanair-ում կան տոմսերի տարբերակներ, որոնք անպայման պահանջում են տանն օնլայն չեքին անել, այսինքն գրանցվել տանն ու օդանավակայան գնալ արդեն նստելու կտրոնը ձեռքին։ Իսկ եթե քաղաքացին դա չանի, օդանավակայանում նրանցից գանձելու են նաև դրա հավերյալ գումարը։ Ինչ կասեք այս մասին։ Ճիշտ է, որ այդ փոքր տարերը պետք է կարդալ, այո, որովհետև Ryanair-ը շատ պատրաստված կազմակերպություն է եւ ունի ամենա կարելի ասել ամենահզոր իրավապաշտպանները, որոնք եթե որ խնդիրներ առաջանան, երբեք այդ խնդիրները միջև դատարան չի ասնեն, որովհետև իրենք շատ պատրաստված են։ Բայց նորից եմ հիշեցնում մի բան, որ նախ Ryanair-ը իր կայքում չունի ոչ ռուսերեն լեզուն, ոչ հայերեն լեզուն, ապա ո՞նց է պատկերացնում, որ մեր հարգարժան Վարդուշ Մորքուրը օրինակի համար կարողանալ տոմս գնել առանց որևէ լեզուն հասկանալով, եւ բնականաբար երբ որ արդեն հասավ նա օդանավակայան, բնականաբար խնդիրի առաջ է կայնելու թե պետ իրերի կապակցությամբ, թե պետ տոմսերը, որովհետեւ եթե տոմսը print չեղավ կամ բանի մեջ application-ի մեջ չգրանցվեց բարկոդը, բնականաբար պետք է դուժ վճարել այդ դեպքում։ Պարզվում է, հայաստանյան հենց առաջին թռիչքի ժամանակ Ryanair-ը խնդիրներ է ունեցել։ Առաջին թռիչքը ուշացումով եղավ, սակայն Տաթևիկ Ռևազյանն ասաց, թե սա Ryanair-ի մեղքը չէ, այլ Իտալիայում կարգավորները որոշել էին գործադուլ անել։ Իրականում այս ամենը պայմանավորված է Ryanair-ի հետ, թե ոչ։ Այո, ճիշտ էր ասում, որ կարգավորները գործադուլ են արել, եւ դա շատ հաճախակի է ստացվում Իտալիայում, ինչու որտեւ Իտալիան գտնվում է ամենայն ակտիվ երկրներից մեկը Եվրոպան, որոնք գործադուլ են անում, ինչու որովհետև պայմանները չի ներում աշխատանքային, եւ այս անգամ կարելի ասել, այո, Ryanair-ի մեղքը չէ, Ryanair-ը ստեղ չէ պատճառը, այլ ավիաներություններն են պատճառը, եւ այրոպորտի աշխատողները, որոնք կոնտրոլի տակ են պահում բոլոր թրիչկները, ինքնաթիռների։ Դա է ճշմարտությունը, դա է, այո։ Խոսվում է այն մասին, որ Ryanair-ը Հայաստանից եւ դեպի Եվրոպա 16-ից 17 ուղություններով չվերթներ է պատրաստում։ Ըստ ես սա ինչ հետևանքներ կամ արդյունքներ կարող է ունենալ Հայաստանի տնտեսության համար։ 16-ից 17 ուղիշն ես ճիշտ ասած տեղյակ չեմ, ես ընդհանրապես գիտեմ 5-ից 6-ը գից, որը նախատեսված է բացվել, բայց ինչքան գծերը շատանան, այնքան Ryanair-ի կարելի ասել արտահայտությունը եւ իր ուժը կբարձրանա Հայաստանի վրա եւ պահանջները արդեն կշատանան։ Այս պայդրությամբ սուբսիդիաներ չեն վճարում, բայց կգա մի ժամանակ, հավատացեք, որ շատ մեծ պահանջներ կներկայացնի, եթե պահանջները չհարգվեց, հետեւաբար Ryanair-ը կասի, ես իմ թրիչքս cancel եմ անում եւ Հայաստան էլ ոչ մի թրիչք չի իրագործվի։ Եվ այդ պահից սկսած կստեղծվի տնտեսական կաոս։ Ձեր հղած բացնամակից, հարցազրույցներից հետո դեռ որևէ ասելիք ունեք վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Շատ հետաքրքիր հարց։ Ասելիքը շատ է։ Ես բավականին երկար ժամանակ եմ ուսումնասիրել Ryanair ավիաներությունը եւ նաեւ աշխատել եմ Ryanair-ում։ Եվ այս պայդրությամբ նաեւ դատական գործ է բացված Ryanair-ի դիմաց։ Ասելիքս այնքան շատ է, որ ստեղ ընդամենը ես մի քանի խնդիրներ բացահայտեցի թրիչկի հետ կապված, ինքնաթիռի հետ կապված եւ ընդհանուր process-ի հետ կապված, բայց այնքան շատ ինֆորմացիաներ կան, որ դեռ կցանկանա մեծ սիրով կիսել, բայց պետք է նաեւ ստանամ այդ հնարավորությունը, երբ որ ես բաց նամակ եմ գրում, սակայն չեմ ստանում արձագանքը իրենց կողմից, ցավալի է, որովհետև ստեղ իմ ամբողջ ջանքերը ինչ փորթապում է եւ բոլոր պայքարը ես արդեն 2 տարի շարունակ մեկ նպատակով է, որ Հայաստանը չկուտակվի այդ նման, այսինքն բանը, կամպանիայով, որը կոռուպտիվ
եւ սխալ ինֆորմացիա փոխանցելով մարդկանց շահագործում է եւ առիթից օգտվում։ Իդեպ ձեր բացնամակը լայն արձագան կտավ սոցցանցերում եւ նաեւ մամուլում։ Հետարքիր է դուք հետեւել եք ձեզ ուղված մեկնաբանություններին եւ ինչ գնահատականներ էին հիմնականում հնչում։ Ճիշտն ասած, ես սպասում եմ ավելի բացասական կոմենտների եւ նամակների, բայց հավատացեք, որ բավականին շատ մարդիկ ստապ կերպով մտածեցին, կարելի ասել համարյա Հայաստանում 80% ժողովուրդը արդեն ոնց որ բանը պոլիտիկական դաշտում եփված մարդիկ են, եւ շատ մարդիկ շատ ճիշտ դատեցին եւ հասկացան, ընկալեցին իմ կանխավախությունները։ Կային իհարկե արձագանքներ, կային կոմենտներ, որը մի քիչ զարմանքի առաջացավ իմ մոտ, որովհետեւ այնպիսին կոմենտներ էր գրվում, որ հետաքրքիր էր, թե տվյալ անձը ինչպեսին է իրազեկված նման ավիասիայի կետերից, եթե ոչ նա լինի թիմակից, ինիկատիոնեմ Տիկին Ռևազյանի։ Միգուցե դա սա ընդհանրապես կարելի ասել բանը կարծիք է, բայց ամեն դեպքում ես նորից եմ ասում, ես չեմ անում այս ամենը, որպեսի կետ առ կետ նայել իրենց, ոնց որ ասած, հակաճարել մարդկանց կարծիքները։ Ամեն մարդ ազատ արտահայտվելու իրավունք ունի եւ հարգում եմ բոլորի կարծիքը, սակայն սա ոչ մի եղանակ չի փոխելու այն հանգամանքին, ինչը վերաբերվում է իմ պայքարին, որովհետեւ ես շարունակելու եմ միջև վերջ, անգամ եթե որ լինեն բացասական արձագանքներ։ Եվ ես չեմ ցանկանում, որ մեր հայրենակիցները թեպետ Տիկին Ռևազյանին վարկաբեկեն, թեպետ իմ կարծիքը։ Թող մարդիկ ստապ մտածեն եւ ճիշտ նայեն այս հարցի շուրջ, որովհետեւ նա ընդամենը անում է իր աշխատանքը, որ ես գնահատում եմ, հարգում եմ, սակայն կան կետեր, որը ցանկանամ իրոքից խորհրդի տեսանկյունով փոխանցել, որ պետք է վերանայել։ Իսկ մարդկանց տեսանկյունով ուրախ եմ, որ մարդիկ ակտիվ կերպով հետևում են եւ կիսում են, նաեւ ողջունելի է, որ ստանում են նամակներ մարդկանց կողմից, որոնք գնահատում են այս քայլը, որովհետեւ ես ընդհանրապես մի հայրենակից եմ, ով Սպյուրքում է բնակվում, բայց այն կարգի հայրենասեր եմ եւ այն կարգի եմ պաշտում իմ հայրենիքը, որ սխալ կներ, դա մեծագույն սխալ կներ իմ կողմից անտեսել այս ամենը։ Որն է լինելու ձեր հաջորդ քայլը։ Իմ պայքարը շարունակվելու է։ Ես նորից եմ ասում, իմ ամեն քայլը, ինչ որ կձեռնարկեմ, ես հիմա չեմ կարող կոնկրետ էտապար էտապ ասեմ, թե ինչեր եմ ձեռնարկելու, բայց ժամանակը ցույց կտա եւ կախված է իրենց արձագանքից։ Կարող եմ շատ բաներ ձեռնարկել, բայց իրենց արձագանքից էլ է կախված շատ բան։ Եթե այս պայդրությամբ ստապ մտածվի եւ ավելին ադեկվատ կերպով պատասխան ստանամ ղեկավարության կողմից, թե պետ Տիկին Ռևազյանի կողմից, հավատացեք, որ իմ միակ նպատակս այն կլինի, որ համատեղ փորձը կիսվի եւ ինֆորմացիան կիսվի, որպեսի ավելին կայուն եւ ճիշտ կերպով համագործակցությունները իրականացվեն։ Այնուհանդերձ տրամաբանական հարց է ցակում, որն է ձեր շահը այս պայքարում։ Հետաքրքիր է, որտեղ դա շատ ավանդական խոսք է, ինչն է օգուտը, ինչն է շահը։ Չունեմ բացարձակ, ասել ոչ մի օգուտ, չունեմ բացարձակ ոչ մի շահ։ Բավականին արդեն շատ դեպքերում է ներկայ եղել, այսինքն բանը հարցազրույցների թեպետ Բելգիայում, թեպետ Եվրոնյուզում, թեպետ համաշխարհային ամենայն ճանաչված մագազինում Ryanair-ի հետ կապված, ես չունեմ ստե բացարձակ օգուտ։ Ես ընդհանրապես կատարում եմ իմ պարտքը որպես հայրենակից, ապրելով Սպյուրքում 26 տարի եւ ցավ ապրելով որեսովա դրությամբ, այն ինչը որ մենք որպես հետևանքներ կրում ենք Եվրոպայում, չեմ ցանկանում որ նույն հետևանքները գրի Հայաստանը։ Այդ իսկ պատճառով ես ներկայացնում եմ այս միջոցները, այս հնարավորությունները, որը կարող է լինի տարբերակ, որպեսզի Հայաստան ունենալ իր անձնական կամպանիան, եւ կան այդ հնարավորությունները։ Իրազեկված եմ, հետեվել եմ, ուսումնասիրել եմ այդ ամենը։ Կան հնարավորություններ, որ Հայաստանը ստեղծի։ Ինչքան էլ ասելով, որ Հայաստանը չի հավասարվի եվրոպայի ստանդարտներին, դա սուտ է, կարող է հավասարվել։ Ուղղակի պետք է ճիշտ մասնագետի հետ համագործակցել, ճիշտ տվյալ անձին տալ այն պատասխանատվությունը,
որպեսզի կարողանալ այդ ամենը պահպանվի եւ իրագործվի, թեպետ բիզնես պլանը, թեպետ ապահովությունը, թեպետ ամեն գործարքները։ Եվ ոչ կախում ունենալ մի կոռուպտիվ կամպանիայից, որը 35 տարի շահագործում է մարդկանց վստահությունը, օգտագործելով իրենց սոցիալական մեղմ պայմաններից հելնելով կետը, որ վաճառի տոմսեր, այսպես ասած, low-cost կամպանիա լինելով հանդերձ։ Առաջարկի դեպքում հնարավոր է վերադառնաք հայրենիք եւ ձեր փորձով նաեւ փորձեք աջակցել, այսպես ասած, քաղավիացիային։ Ճիշտն ասած, ես այդ հարցը չեմ քննարկել եւ չեմ մտածել այդ ուղղությամբ, բայց եթե ասենք ասեմ, ճակատագիրը այդպես որոշեց, որ եւ հետագամ եթե լինի նման հնարավորություն, ես երկու ձեռքով պատրաստ եմ աջակցել Հայաստանին, պատրաստ եմ կիսել իմ բոլոր գիտելիքներս եւ experience-ը, այսպես ասած, փորձս ավիասիայի մեջ, եւ ինչու ոչ, այո, հնարավորինս կարող եմ տեղափոխվել, ճիշտ է, ես ունեմ իմ աշխատանքս, հիմնական ամենօրյա զբաղված եմ իմ աշխատանքով, բայց նաեւ մեկտեղ ցավ եմ ապրում ամեն օր, լսելով, որ փոփոխությունը շատ դանդաղ է կամ դեռ հենց այն etap-ում ենք, որ մարդիկ, այսպես ասած, հարցերով են կամ կասկածներով են կամ այս ոչ մեկին չենք ստիպում Ryanair-ը ընտրեն որպես ավիակամպանիա, բայց ամեն դեպքում մարդկանց պետք է պարզ հասկանալը, որ անգամ եթե որ ընտրեք այդ կամպանիան որպես ավիաընկերություն, ինչի միջոցով դուք չվերթներ կկատարեք, լավ մտածեք նախքան ընտրելուց, էտա։ Ես է գիտեմ, որ դա բոլորին մաչելի է, անգամ Եվրոպայում գտնվող հայերին, որ ասում են ավելի լավ է 30 եվրո տամ, այսպես ասած 30 եվրո, քան 400 եվրո վճարեմ այլ ընկերությունների հետ համագործակցելով։ Հարցը 400 եվրոն չի, հարցը 30 եվրոն չի, հարցը կյանքի ապահովությունն է, ժողովուրդ։ Ես դա եմ ուզում ասած լինի, որ ես չեմ ասում թրիչկները բոլորը վտանգավոր են, ոչ, բնականաբար եթե իշխնում է, նորմալ է, որ իշխնում է, բայց այնտեղ կան կետեր, որը չի պահպանվում, ինչպես ասեց համաշխարհային կազմակերպությունը ավիասիայի խոշորացուցի տակ է դրել Ryanair-ին, որովհետև, այո, բազմոն անգամ օդիտներ է ներկայացում, եւ այդ օդիտները չեմ կարող ավելի մանրամասներ այդ ամենը, բայց կա, վտանգը կա։ Ձեր բոլոր բարձրաձայնած կանխատեսումները, մտահոգությունները ըստ էության հաստատվեցին, հա։ Այսքանից հետո դուք դեռ խոսում եք նոր վտանգների մասին։ Կարելի ասել, որ Ryanair-ի հետ կապված ավելի մեծ ու եւ լուրջ խնդիրները դեռ արխիվում են։ Բնականաբար վտանգներ են ներկայացնելու, որովհետեւ ես սպայի դրությամբ կարելի ասել այսպես, սկսենք նրանից, որ ինքնաթիրը, որը Boeing 737-ն է, ունի 4 կոնֆիգուրացիա, 4 տարբեր կոնֆիգուրացիաներ։ Կա ստանդարտ կոնֆիգուրացիա, կա ավելի մոդեր։ Ինքնաթիրը կարող է ընդամենը մաքսիմում, այսպես ասած, 20 տարին ասում, բայց հիմնականում ամեն 10 տարին մեկ փոխում են ինքնաթիրները։ Բայց ես ի նկատի ունեմ այն հին կոնֆիգուրացիայով ստեղծված ինքնաթիրներին վերաբերյալ, որ այ security check-ը կլինի, թե ամբողջությամբ այդ ապահովության կետերը, որը պետքա հարգվի եւ պետքա պահպանվի, ես դա ի նկատի ունեմ, որովհետեւ դա ամենայն գլխավոր կետն է, որովհետեւ նորից եմ ասում, մենք տաքսի չենք նստում, մենք ինքնաթիր ենք նստում, մեր կյանքն ենք վստահում, վստահությունը փոխանցում թեպետ լոջիկին, թեպետ, այսինքն բոլոր, այսինքն աշխատակազմին, եւ դա խաղու բաշար չի։ Եվ վտանգները ինչը որ սպասվում են, ես չեմ կարող հիմա ձեզ ասեմ վաղը կամ մեկ ամսուց այս քանակով ինքնաթիրներ կարող են բան անել, ակսիդան ունենալ, բնականաբար ոչ մեկ չի կարող դա ասել, բայց եթե կարող ենք վտանգը հերքել, պահպանելով եւ հարգելով բոլոր կետերը եւ անցնելով բոլոր օդիտները ճիշտ կերպով, ինչպես որ պահանջում է ավիասիայի օրենսգրքի կետերը, եթե որ այդ եթեն ասես ասած հարգվեց, միգուցե տպավորությունը փոխվի, բայց միջ այսօրս չի հարգվում ու դեռ շարնակվում է այդ ամենը, հասկանում եք, ես դա նկատի ունեմ, որ այսօր դրությամբ շարնակվում է դա ու ավելին վատ է լինելու, թեպետ Հայաստանում, թեպետ Եվրոպայում, միջև դեմ չառնվի այդ ամենի դեմ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ այս զրույցը կազմակերպելու համար, նաև կոչ եմ անում, կրկին եմ կոչ անում մեր հարգարժան պարոն վարչապետին, որ
Եթե, ասենք ասեմ, հնարավությունը ստեղծվեց, որ անգամ այս հարցազրույցը նա դիտի, կոչ եմ անում, որ ստեղծվի հնարավորություն, որ կարողանամ կիսել ամբողջ կանխավախություններս եւ նորից եմ ասում, ես թշնամին չեմ Հայաստանի։ Հակառակը ես ցանկանում եմ մեծ սիրով, որ բազում ռիսկներ լինեն, բազում մարդիկ կարողանան գան եւ գնան եւ լինի հնարավորությունը ֆինանսապես, որ թանկ տոմսեր չլինեն։ Բայց եկեք ավելի ստապ մտածենք, ավելի ադեկվատ կերպով մտածենք եւ չվազենք անմիջապես գումարի եւ հեշտ միջոցի հետևից։ Այլ մտածենք այն կերպով, որ ունենանք ամենայն բարձրագույն մասնագետները, որոնք կարող են իրենց ուժերը ներդնել Հայաստանում, որպեսզի իրագործենք ամենայն ընտրյալ կամպանիաներից մեկը, որը կլինի հայկական կամպանիա, եւ կարող ենք էժանավորակ տոմսերը, այսպես ասած low-cost տոմսերը մենք արտադրենք եւ ոչ կախում ունենանք այլ երկրի կոռուպտիվ կամպանիայից, որը Ryanair-ն է։ Հիշեցնենք, որ մեր զրուցակիցն էր աշխատողների ազգային կենտրոն միջազգային իրավապաշտպան կազմակերպության ներկայացուցիչ, Բելգիա բնակ Ryanair ավիաընկերության նախկին աշխատակից Սարգիս Սիմոնյանը։ Սիրում ենք այս գարեջուրը։